Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է Լարիսա Ալավերդյանը։ Բարև ձեզ Տիկին Ալավերդյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Այնպիսի տպավորություն է, երբ որ լսում ենք, որ Նիկոլ ազգային ժողովի մեջ ելույթներ է ունենում, որ այն ինչ որ ասել է, այն ինչ որ արել է, ինքը ամեն ինչ մարսել է, ամեն ինչը արդեն հպարտությամբ այդ ամեն ինչը կրկնում է, ասենց անցնում է դրա վրա, ես կարծում եմ, որ մենք ինչ որ մի պահից դադարեցեցինք ընդհանրապես հիշեցնել թե ինքը ինչ է ասել, ինչ է արել, ինչ է անում, մտածել է որ արդեն տեղ է հասել, բայց երբ որ հետևում ենք իր ելույթներին, այս տպավորությունն է որ ինքը հստակ գիտի որ մարդկանց հիշողությունը շատ կարճ է, ինքը ինչ որ ասել է, այդ ամեն ինչը ջնջված վերացել է եւ հիմա ինքը նոր բաներ է ասում։ Ես հարկ եմ համարում ինչ որ բաներ ուղակի ձեր թույլտվությամբ Տիկին Ալավերդյան հիշեցման կարգով ինչ է ասել այս անձը, օրինակ, ինչ ասել։ Հտրամուշացիք 2021 թվականը Մեղրուսյունիքի ճանապարհի ասում է ոչ 25 թվականն է, խնդրում եմ Մեղրիով ճանապարհ միջանցք որևէ տարածք եք տրամադրելու Ալիևին հիմա ասեք բացառում եք թե չեք բացառում եւ հարցնում եմ ճանապարհ տալու եք թե այո տալու ենք Լսեցիք ինչ էր ասում 21 թվականին, ասում էր ոչ, հիմա լսեք, այդ ոչը ասում էր այս մարդը այդ մարդը երբ էր ոչ ասում, այդ մարդը ասում էր ոչ այն ժամանակ, երբ որ ինքը գնում էր ընտրության, այսինքն ինչ էր խոստանում, ասում էր չկա, չէ այդպիսի բան, հիմա որ ինքը ասում է ինչ ձայն են տվել բան, դու ինչ կոչերով ես եկել, ինչ ես խոստացել եւ ինչ ես արել, չի ասում այսքան մարդին ձայնը տվել, այդքան մարդու դու խոստացել ես խաղաղություն, այդքան մարդու ասես բացառված է, ասել ես ադրբեջանցիներ դուրս տիկան, Արցախը մերն է լինելու, Արցախի իրավունքը պաշտպանելու ենք, Արցախը Հայաստանն է ապրելու, Արցախը Հայաստան, չէ, ես 2021 թվականի մասին եմ ասում, հիմա տեսեք թե ինչ է ասում 25 թվական, ինչու համար եմ ասում սա հիշեցնենք, որովհետեւ ինքը ասում է, իսկ ձայն եք, չէ, դուք տվեք 21 թվականին, հիմա հիշեցնում ենք, մի դրվագ ընդամենը, բայց դուք պատկերացնում եք ինչքան դրվագներ, եթե ոչ մի բան չէ, վերցնում ենք իրանց ծրագիրը եւ իր ծրագիրը կետերով հերթով կարդում ենք եւ տեսնում ենք թե ծրագրի հետքը կա ընդհանրապես թե չէ եւ դուք ճիշտ նկատեցիք Արցախի հետ կապված ինչ էր ասում մի քիչ համբերեք հեսա գերիներին ենք մենք բերում եւ այլն այսպես սա մի դրվագ երկրորդը հիմա անցնում ենք մյուսին հա ինչ է ինչ ուզել են ոչ մի բան չենք տվել ահա ինչ ուզել են ոչ մի բան չէ արդեն դուք տեսաք լսեցիք երբ որ Ալիևն ասել է Արցախը մերն է վերցնելու եմ տվել են թե չեն տվել Տիկին Ալավերդյան երբ որ ասել է Սյունիքի բան չէ ես թվում է Տիկին Ալավերդյան ես մտածում որ սա մասին պետք չի խոսել բայց ես մարդը չէ ես ասեմ ձեզ ես առաջարկում եմ մենք վեր հիշենք ոչ թե այն ինչ որ ասել է այդ անձնավորությունը այն ինչ որ մենք ենք զրուցել մենք 2018 թվականից ահա այս տեղ անընդմեջ ձեր խոնարհծառան ասում էր որ այս թիմը եւ կոնկրետ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը եկել են նախապես ունենալով ծրագիր որտեղ որ առաջի նպատակը Արցախը օր առաջ հանձնելն է Ադրբեջանին եւ երկրորդը Հայաստանը դարձնել Թուրքիայի կցոր չէ սա փաստ է իրողություն է բայց ինքը վերքում է բայց մի էս երկու դրվագներն նայենք ու դուք արդեն կմեկնաբանեք խնդրեմ տեսեք լսեք ինչ է ասում Ես սպասում եմ դրանով այո մենք պատմել ենք ես պատմության պատասխանատվությունը մերն է տեսնում եք չէ ծափերը թող Մարդը հպարտ է, որ պարտվել է։ Այս մարդկաց մի հատ նայեք։ Այս մարդիկ, դուք բոլորդ ողջունեցիք, այսինքն դուք ինչը ողջունեցիք, այս բոլորդ հպարտությունը կրեցիք եւ այդ հպարտությամբ Արցախը հանձնվեց, Սյունիքի տարածքները հանձնեցիք, Տավուշի տարածքները հանձնեցիք, Միջանցքը արդեն հստակեցնում է, որ հանձնում է, այսինքն Մեղրուսյունիքի ճակատագիրն է։ Հիմա արդեն մարդը ուզում է Սևանը եւ մի դրվագ էլ իր բառապաշարից ես էլ արդեն կկապենք թե ինչ է անում որտեվ ձերբակալությունները այս պահի դրությամբ մենք ունենք 40 քաղ բանտարկյալ Փաստաբաններից մեկը գրառում էր արել իրապես 40 քաղ բանտարկյալներ լսեք ինչ է ասել այս մարդը Չեք վերեք ուզում եք իջեք ծած այդ դասալիքներին ինչի չեք առաջարկում գնդակահարել այդ վախկոտ փախածներին ինչի չեք առաջարկում գնդակահարել Ձեր Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը 98 թվականի
եւ այդտեղի ձեր քաղաքական դիակի մնացորդները դուրս կհանեն, իրենք վերաբերվում է, թե ներվերներից հետ խաղակ։ Ես ես ոտի տակ կտամ, ոչ թե ձեզ հետ կբանավիճեմ։ Ինչ գործում եք, դուք ես դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեն, սաղիկ պետք է տանեմ լսեմ ածեք պատվալը։ Տեսարաններ, լարվածություն, գոռոցներ ու սպառնալիքներ։ 2026-ից հետո էլ եք ուզում լսել այս ձայները։ Ուրեմն, այսպիսի հայտարարություններ համար 3 Չէ, նմանատի չէ, այսպիսի հայտարարություններ անող մարդը, ունենք ուրիշ բան, այսպիսի հայտարարություններ անող մարդ, որ երեք Ալեն Սիմոնյանն է գործվել, իմիջիալոց ինձ էլ է դատում այդպես, չգիտեմ, մի 20-30 հոգու վրա, ամեն մեկիս վրա, չգիտեմ քանի գործ կա, երեք էլ, ուրեմն խուլիգանություն են որակավորել, մեր գործընկերների արարքը եւ իրենց այսօր արդեն པարզ դարձավ նաեւ եւս 2 լրագրողի այդտեղից ողջ տեխնիկան անտիֆեյքից հավաք է տարել են ասելով որ իրենց բառաթերքը համապատասխան չի հəl տեսեք ինչ տեսարաններով են տար մերեք Արմինե Ադիպեկյանը ճիշտ հիշեց որ Սյունիքից մտել էր ադրբեջանցի մարդասպանություն գործեց այսպես չեն փոխանցել իրենց այսպիսի տեսարանով չի եղել եւ այսպիսի բառեր օգտագործող Խաղա իր հայրենակցին, Ալեն ինչ էր ասել, թևերից բռնում թքում է, հա, մայրը այդպիսի բաներ է անում, ինչ բառապաշարով բառամոթերքով, ես ուղղակի մի օրինակ վերցրեցինք Նիկոլին, թե ինչպես է խոսում եւ ինչպես վարվեցին, ես չէի ուզենա, որ այս տեսարանը երկար մնա, սա հեռացեք ուղղակի 1 րոպե բանի համար, դուք հիշում եք, չէ՞ որ Արմեն Գրիգորյանն էլ նույն կերպ տարան։ Հիշում եք, չէ՞, Տիկին Անավերդյան եւ ինչ արեցին եւ այսպես 40 հոգու, ուղղակի ես խնդրեմ։ Եկեք ուղղակի եւս մեկ անգամ բեր հիշենք, որ սա մեկ շղթայի օղակներ են եւ տրամաբանական այս զարգացումը թող ինչպես ասում են ականջին օղանեն նրանք, ովքեր մինչեւ երեկվա այդ ելույթը ասում են, որ դա Արցախը Պուտինն ա տվել, մենք տանուլ ենք տվել Պակիստանին, բան, այդպես ինչա, Թուրքիա, բան եւ այլ։ Դուք տեսնում եք, որ բացարձակապես դուք դեմ եք ձեր պաշտամունքին։ Դուք դեմ եք, դուք չեք հավատում ձեր պաշտամունքին։ Այնինչ այստեղ ես միշտ շատ բաց իմ իրավունքը կարծիք ունենալու տարածելու եւ այլոց կարծիքը լսելու միշտ օգտագործել եմ եւ ահա այստեղից 2018 թվականից ես պետք է եւս հիշեցնեմ ոչ միայն այդ հիստերիկ ձայները այլև մեր ավելի քան հավասարակշռված մոտեցումով իմ եզրակացությունները առայն, որ նրանք ովքեր ասում են, բա ինչ անի խեղճը, բա իրեն ստիպում են եւ այլն, միշտ ասել եմ, այս անձնավորությունը իր թիմով, այս գաղափարախոսության կրողն է, եւ եթե տեսնում եք, ինքը պարծենում է նրանով, այդ առաքելություն է կոչում այն, գրեթե 5000 զոհեր, եւ հետո միայն ասում է մենք կարող ենք 2018 թվականին ասեիք որ Ղարաբաղը Ադրբեջանինն է այդ արյունոտ իղձերով սնվող եթե կարող եք տայիք ինչ դա սադիզմի դրսևորում է ոչ միայն տալ այլև այս հազարավոր զոհեր ունենալ որ այնպես ճնշվի հայ ժողովուրդը, որ չկարողանա գլուխը բարձրացնի։ Եվ դա շարունակվում է։ Մեկ, երկրորդը, չի եղել մի ամիս, որ մի սև լուր կամ սև ինչ-որ մի դրվակ շրջանառության մեջ չգցվի։ Այսինքն, որ ըսկի չեք կարող անցել շունչ քաշել։ Դա կոչվում է ահաբեկչություն։ Հիմա, դա ես անընդմեջ ասում եի, որ այն ինչ արվում է այս թիմի կողմից իր առաջնորդի ղեկավարությամբ, դա պետական ահաբեկչություն է հայ ժողովրդի դեմ։ Քանի անգամ ասած կլինեմ, որ հայացիացությունն է սնում եւ այս անձնավորությանը եւ իր թիմին։ Քանի անգամ ասած կլինեմ, որ հստակեցնենք, դատելով արդյունքներից, հայտարարություններից, այս թիմը սպասարկում է թուրք ադրբեջանական
հայերի հանդեպ ցեղասպանական քաղաքականությունը։ Ես չեմ նայում ինչ են գրում մեր խոսածների տակ, բայց ինձ որոշ անգամ զանգում, ասում են դու գիտեք ձեր ասածների ներքև ինչ լուտանք են թափում, ձեզ վրա լուտանք թափեք, որ այդքան եթե դուք չեք հասկացել, չեք էլ ուզեցել լսել, հասկանալ, կարող է պատահել որևէ մեկը կասկածում է, որ ես ոչ մի կուսակցության չեմ պատկանում, կներեք եւ միշտ պետականության ամրապնդելու կողմն է։ Ես ինչ է այդ բոլորը ասում էի որպես հերհյուրանք, ոչ, հիմա դուք ձեր պաշտամունքի անունից, շրթերից լսում եք, որ այո, ինքը եկել է այդ առաքելությամբ, որը ինքը մեկնաբանում է որպես Հայաստանի փրկություն։ Տիկին Ալավերդյան, շարունակեք հավատալ, ես ճիշտ ասած արդեն Բոզոյանը շատ ճիշտ ասեց ինքը որ ամբողջ օրը կռվում է, հենց որ ասենք երկրորդ նախագահն է խոսում, երրորդ նախագահն է խոսում, ընկնավորված սկսում է ինչ-որ արձագանքել, որ ով ասես, էսա եղել, էսենք պայմանավորվել, դուք եք արել, այսպիսի բանակցություններ եղել, ասում ախր ինքը ինչ է ուզում էս նախագահներից։ Ալիևը, իրանց բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները իրանց բերանով ասել են, ընկեր ջան, դու ես տվե, քեզնից ենք վերցրել, քո հետ ենք պայմանավորվել Միջև 18 թիվը ինչ եղել, բաց խոսում են դրա մասին։ Եթե իրենց ասածով նախկիններն էին դա անում, դե պետք է դուք գովաք նախկիններին։ Եկեք տրամաբանենք։ Եթե դուք բարձենում եք, որ հանձնել եք, ուրեմն անգամ ձեր ասածով անգամ ցանկությունը հանձնելու պետք է գովասանքով դուք հայտարարեք որտե դու ասես ես փրկել եմ հանրապետությունը այսինքն տվել եմ այդ ջարդել են կոտորվել են հանձնել են ծուղակ է ասել է որ դա ծուղակ է մենք այդ ծուղակից ազատվել ենք հիմա եթե նախկինները անում էին նույնը եւ իրենց մոտ ամբողջովին չի ստացվել բա ինչի եք փնովում նախկիններին ուրեմն նախկինները ճիշտ էին անում կամ պետք է ղեկավարվեք տրամաբանությամբ կամ մնալու է գերի անաստված հակա պետական հակա հայկական քաղաքականություն վարող այս թիմի էլի եմ ասում ես չէ որ դա ասում եմ այսպես ասած օդից վերցրած ես դատում եմ արդյունքներից հիմա պարզվում է այդ արդյունքների հանդեպ մենք տարբեր գնահատական ենք տալիս ես գտնում եմ որ այդ բոլոր քայլերը որով բարձենում է ահա վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը իրենց մեջ պարունակում են ծանրագույն հանցագործությունների հատկանիշներ եւ այդ հատկանիշներն ու այդ հանցագործությունները նշած են քրեական Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 28-րդ գլխում։ Շատ լավ, ինչու է, եթե ինքը այդպես չէ, նայեք։ Այսինքն, բոլորդ ովքեր որ պաշտում եք, ովքեր միայն ու միայն հավատում եք այս թիմի առաջնորդին, դուք եք ուրեմն ձերքերն են արյունոտ այդ հազարավոր զոհերի արյունը եւ ձերքերին է եւ հստակեցրեք ձեզ համար որ որևէ մեկը չի կարող ձեզնից արդարանալ որ մենք կարծում ենք մենք սխալվել ենք կսխալվեն մեկ անգամ երկու անգամ 7.5 տարի սխալ է լինում ոչ դուք եք համաձայն նրա հետ որ Արցախը հակաիրավական, հակապետական, իրեն իսկ ասելով քաղաքական հիմքերով Ադրբեջանի մաս ճանաչելը դուք եք համարում ճիշտ։ Ես նորություն չեմ ասում, ես խոսում եմ ձեզնից մի քանիսի հետ։ Դուք այո համարում եք, որ դա ճիշտ է։ Երբ որ կհասնի հերթը ձեր բնակարանին, նույն ոգևորությամբ դուք էլի կհամաձայնվեք Ինչ ունեք ասելու էջմիածինցի են մարդկանց որ գնում են ԿՊ-ի հետևից Հիմա ասենք վաղը չմյուսօրը ընդունություններ եւ գնալու են եկեք էջմիածնի մասին ընդհանրապես առանձին խոսեք սովետական ժամանակներից էջմիածնում հանցագործության աստիճանը շատ բարձր էր
Այնտեղ հանցագործ տարրերը բավականին շատ են։ Ես դա սովետական ժամանակներից ունեմ այդ վիճակագրությունը։ Այնպես որ նույն այն ձևով, ինչպես որ հենքը, ես չեմ խոսում բոլոր մոլորվածների մասին, բայց այս թիմի հենքը հենց հիմնականում հակասոցիալական, ապասոցիալական տարրն է, ներառյալ քայքայիչ աղանդները, նույն ձևի և Էջմիածնում կան այդպիսիները։ Եվ հետո սիրելիներս չմոռանաք, երկրաշարժից հետո Արևմուտքը արդեն 80-ականների վերջին, Գորբաչով, փոփոխություն, վերափոխումներ, վերածնունդ, ռեֆորմներ եւ այլն, այս լոզունգներով մտան սովետական միություն, իսկ երկրաշարժից հետո հատկապես Հայաստան իրենց բարեգործության, իրենց բարերարության, իրենց օգնություններով եկան եւ դրանք առաջին հերթին եկան այդ աղանդներով։ Հիշում եք, երկրաշարժից հետո այդ աղանդավորական ուժերը բոլորը սենց իբր թե բարի նպատակներով, բարի նկրտումներով եկել են մեզ հանդիպել իրենք այդպես մտան եւ ինչ, այսինքն գալիս են այդտեղ ավերածություն, սոցիալական ծանր բան վիճակի մեջ ողբերգություն է տեղի ունեցել եւ այդ հրեշավոր ուժերը հիմա արդեն հստակ կարելի ասել հրեշավոր ուժեր, որտեղ իրենց գեր նպատակը Արցախի հանրապետության կործանումն էր, իսկ հիմա արդեն պարզ է դառնում Հայաստանի հանրապետության կործանումն է, իրենք հասան իրենց նպատակին։ Հայաստանի հանրապետությունը դարձնում են հայերի հայրենիքից վարչական միավոր, որը կարող է լինել Թուրքիայի ներսում Փաշազատեն ասեց չհամարձակվեք երազել, որ դուք պիտի ունենաք հոգևոր մի կենտրոն, այսինքն անգամ Վատիկանի նման ձեր մտքով չանցնի, որտի Հայաստանը չլինի, բայց մի հատ հոգևոր կենտրոն մնա Էջմիածնում եւ համայն հայության աշխարհի 30 միլիոն հայությունից մտածի, որ այդպեսի դա էլ չի լինելու։ Ինչի համար են հարձակվել։ Կներեք, էլի հիմա մենք շարունակենք այն թեման, որը դուք սկզբից սկսեցիք, որ Ադրբեջանում այսպես ասած դատական գործընթացներից հետո Չէ, դրա մասին ես դուք հատուկ պիտի խոսեք, բայց ես ուզում եմ այս տղաների թեման ամփոփել նոր, ուրեմն Վազգեն Սաղաթելյանին այսպես երբ որ տարան, դուք տեսաք ինչ նվաստացուցիչ վիճակներով եւ իրենց կարծիքով պիտի բոլորին դրանով իսկ վախեցնեն, հետո տարել են ողջ տեխնիկան, անտիֆեյքի, նաեւ այդպես նաեւ լրագրողներին այսինքն իրենք անտիֆեյքի այդ տանում են, որովհետև իրանք ֆեյքի կողմնակից են։ Ես ուզում եմ դուք գնահատական տանք երևույթներին, ոչ միայն մենք ուղղակի հիշեցնենք։ Ինչ է նշանակում անտիֆեյք։ Դա դեմոկրատական պետություններում շատ տարածված, պես ասած, ձև է, որով որ ԶԼՄ-ների կարողանում են բացահայտել այն ստերը, որոնք կարող են տարածվել իդեպ ոչ միայն իշխանության կողմից, ես դա հիշեցնեմ, այսինքն դա արդեն ստուգված, կիրառված և փորձարված, այդպիսի դա ոճ է, և ահա այդ ոճի, այսպես ասած կրողներին, տանում են և մեղադրում, և ով է մեղադրում, այդ կներեք, եզակի մի անձնավորություն, որը լինելով բարձր պաշտոնատար անձ, ուրիշ ձևի չի կարողանում արտահայտել իր հուզմունքը միայն թքելով։ Այսինքն ոչ մարդկային, այլ ավելի ուղտերին ներհատուկ ձևով։ Եվ ահա այդ անձնավորությունը, որը մնացել է անպատիժ, նա մեղադրում է մի բանի մեջ, որը չկա։ Հիմա բոլորդ ինչի եք զարմանում, ինչ է Միքայել Սրբազանի մեղադրանքն է հիմնավորված, Բագրատ Սրբազանի, թե մնացած 40, այո, դուք ճիշտ եք ասում, բոլորի անուններն էլ չենք էլ կարող միջև անգամ ոչ միայն տալ, շատ անգամ հիշել, դա ինչ է նշանակում։ Հայաստանի Հանրապետությունը այդ անձնավորության հռչակած ժողովրդավարության բաստիոնից դարել է ժողովրդավարության պանթեոն։ Այստեղ են վերջ ունենում ժողովրդավարական բոլոր դրսևորումները և հուղարկվում են նույն այդ անձի կողմից, որը օգտագործում է այն բառապաշարով, գոնե որի մի մասը դուք լսել եք։ Դե հստակեցնենք հետևյալը, չկա որևէ մի զարմանալի բան, որ Հայաստանի Հանրապետությունը այդ տղաներին և մնացած այդ 40-ը բոլորը պահում է ճաղերի են կողմ, ինչու,
որովհետև Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը պետք է իրավունք չունենա չհամաձայնվելու եւ տարածելու իր կարծիքը։ Շատերը ինձ ասում են, բա դուք եք ձեր կարծիքը տարածում։ Դե կներեք, ես այն ռեսուրսը չունեմ, ինձ հրավիրում են տարբեր այդ կայքեր, ես գնում եմ շաբաթը մի անգամն է, թե ինչքան անգամ է, ես իմ կարծիքը ասում եմ, դեռ մի բան էլ այդ անձնավորության ջատակովները ասում են իմ ասածի տակ լուտանք են թափում։ Խնդրում եմ ձեզ, այսօրվա ձեր բոլոր լուտանքները հիշեք, դուք դա հղել եք ձեր առաջնորդին, որովհետև ես միայն ու միայն ասում եի ճշմարտությունը, այն ճշմարտությունը, որը ինքը երեք բացահայտեց, որ ինքն է արել, լավ է արել, ազգային գործ է արել, ճիշտ է արել, հանձնել է, ճիշտ է եղել այդ ամեն ինչը, այո, ավելին ասել է միայն մենք 2018 թվականին գալով բոլորովին այլ կարգախոսներով եւ հետագայում հակառակը անելով ասում է դա մենք ենք արել ու ճիշտ ենք արել։ Այսինքն խաբեությունը քաղաքականության մեջ ամբողջովին արդարացվում է այդ անձի կողմից։ Ես քաղաքական գործիչ չեմ եւ ինչպես ասեմ, կուսակցության անդամ չեմ եւ կարող եմ հստակ իմ կարծիքը ասել այդպիսի հայտարարությունը մասին։ Դա ամբողջովին դատապարտելի հայտարարություններ են, որովհետև դա փաստորեն մի մշակույթ է բերում, որ միջոցները արդարացնում են նպատակները, դա Հիտլերի ժամանակներից ես հիշեցնեմ եւ դրանից առաջ բոլոր մարդակերների, մարդասպանների դա եղել է կարգախոսը։ Այսինքն, եթե դուք հարցնեք, բա ինչու եք այն ժամանակ ուրիշ բան ասել, կասի այդպես էր պետք, որ ժողովուրդը կամաց, ինչպես ասում են, վարժեցվի այս հերոսություններին։ Ասում է, որ միայն մենք ենք կարողացել անել այն, որ չեն կարողացել ուրիշները։ Հիմա անցնենք վիրավորանքի եւ զրպարտանքի էսպանով, քանի որ ասեցի իմ նկատմամբ էլ գործեր կան եւ այլն։ Եվրոպական դատարանը ունի նախադեպեր, եսի որոշում է կայացնում, որ երբ որ ինչ որ արտահայտություններ են լինում բարձրաստիճան այս կամ այն պաշտոնյայի հանդեպ, դուք բնականաբար շատ ավելի լավ գիտեք, այնտեղ շատ անգամ դա արդարացվում է, որովհետև եթե դու ինչքան բարձր եք քո պաշտոն, դու պետք է պատրաստ լինես որոշակի քննադատություններ, ինչ որ բաներ լսելու։ Օրինակ, երբ որ դուք այդպես հիացած Թրամփ եք ասում արևմուտք բան, ես չգիտեմ, օրինակ դուք CNN-ը կամ անգլիական լրատվամիջոցներ, ֆրանսիական առավել եւս Fox News բան, դուք լսում եք ինչ են ասում այդտեղ պաշտոնյաներին կամ մեկը մեկի հասցեին ինչ ասում, ավելին օրինակ Դենիրոն Թրամփին գիտեք ինչ ասում, այն հայոյանք, որ ես իմ կյանքում չեմ ասել եւ կարծում եմ որևէ մեկը համարձակություն չունի իմ ներկայությամբ ասելու, Ալեն Դենիրոն ասենք ասել էր դու տա քեզ այսպիսի խոսքեր էր ասել Թրամփի ասի եւ կարծեմ Դենիրոն որտեղ է հիմա։ Ես ասեմ ձեզ ինչու ազատության մեջ Ես ասեմ դες ինչու նա հարցը։ Դուք ասում եք Ամերիկա, դեմոկրատիա, կոշտ ավտորիտար պետությունների, այսպես քիչ թե շատ ժողովրդավարական, ինչպիսին է տվյալ դեպքում նահանգները, որի մասին եք խոսում։ Կոշտ ավտորիտար համակարգում, որտեղ որ մենք ապրում ենք եւ դա որևէ մեկը չի ཐակցնում, հիշում եք ասել են, որ կառավարության ներկայացուցիչներից մեկը ասել է, որ այդ արբիտրաժային դատարանի որոշումը պետությունը պետք է կատարի, ասել է, ո՞վ է այդ ներկայացուցիչ, կառավարությունը ես եմ։ Այսինքն դա է, էլի եմ ասում, ես չեմ դա հնարում։ Դա այդ անձնավորությունը բարձենում է իր կոշտ ավտորիտար համակարգ հաստատելով Հայաստանում եւ բարձենում է համարելով դա առաքելություն։ Այսպիսով, այն ինչ որ կարելի է իշխանություններին կոշտ ավտորիտար համակարգերում չի կարելի անգամ 10 անգամ մեղմ բան ասել ուրիշներին։ Եթե վարչապետը ասում է կծեփեմ, ձեզ կտանեմ, սա կանեմ, դու սա չգիտեմ ինչ ես, ալեն ավելի այլանդակ բաներ դա է ավտորիտարիզմի տարբերությունը ժողովրդավարությունից, պատահական չի։ Ուր են այդ կազմակերպությունները միջազգային, որ դուք էլ միշտ հիացած ասում եք միջազգային կա, ուր են, ուր են դրանք, խիստ հակառակը, ես ասել եմ, հիշեք, որ միջազգային կազմակերպությունները ի վերջո ղեկավարվում են
ահա այս վիճակում աշխարհաքաղաքական պղտոր, ես այսօր ասեմ արյունոտ նպատակների համար։ Եվ այդ դեպքերում, այդ միջազգային կազմակերպությունները, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության իրենց կողմից սնվող այդ կազմակերպությունները ամբողջովին Դուք պատկերացնում եք Եվրոմիության երկրները Միացյալ Նահանգներում ինչ տեղի կունենար, որ փաստաբանին իրենց խոսքերով ասեն ծեփեն հիմա տեսեք սրբազաններին տանեն ինչպես է վերաբերվում Եվրամիությունը, Եվրոպայի խորհուրդը եւ մեզ նման պետություններին, այն ինչ դատապարտելի է իրենց զարգացած ժողովրդավարության երկրներում, մեր երկրներում թույլատրվելու է, միայն թե Կատարի իշխանությունը, ահա իրենց պատվերը տվյալ դեպքում Արցախը հանձնի, 3 կներեք տղամարդ նստել են 4 տարի 3 ու մեկը հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի մաս է, երբ որ հարցնում եմ ջատագովներից, մոտենում են, խոսում են, ես իդեպ չեմ ընկալվում անգամ ջատագովների կողմից, որպես թշնամի, ես դա պետք է հստակեցնեմ, ես երբեք ոչ մեկին չեմ վիրավորել, եւ երբ որ մոտենում են եւ դա ուրեմն զրույց են բացում, ես միշտ այդ նույն հարցն եմ տալիս, սիրելիներս, թե դուք որ այսքան հավատում եք, բայց ինչի՞ չեք հավատում այսօր, որ ասում է ես եմ արել։ Հիմա ես լավ եմ արել, ձեզ փրկելու համար լավ եմ արել։ Ինչ հատ անգամ որոշ մոտենում են, ասում են, հիշում եք, ասել եմ, դուք այդպես լավ բան եւ այլն, ինչու՞ չեք օգնում վարչապետին։ Ես կներեք, պարզվում է, որ ամենամեծ ծառայությունները կներեք, ես եմ հատուցել, միշտ ասելով իրենց սրտի եղածը, որ դա իրենց առաքելությունն է, որ միայն իրենք կարող են այդքանը անել, կրկնում եմ, տարբերությունը գնահատականների մեջ է, ես դա գնահատում եմ ու դատապարտում եմ, իսկ տվյալ դեպքում այդ ուժը եւ ըստ երևույթին դուք ջատագովներդ ողջունում եք այդ բոլոր գործողությունները, այսքան բան, եկեք մենք հստակեցնենք, ինչքան որ դուք եք ձեզ համարում ճշմարիտ, հանձնելով Արցախը Ադրբեջանին, կրկնում եմ, դուք, Պուտինը չի, Պետրոս Ղազարյան, հիշում եք, Պուտինը չի, դուք խլում եք ձեր պաշտամունքից իր այսպես կոչված հաղթանակը։ Ուրեմն արևմուտքի հովանավորությամբ Թուրքիան կամ աչք փակելով, Թուրքիա, Պակիստան, Իսրայել, Ադրբեջան, բնաջնջում, ոչնչացում, պատերազմը սկսում են, Ռուսաստանը կանգնեցնում է, պարզվում է Ռուսաստանն է թշնամի։ Հիմա էլի եմ ասում, հիմա կներեք, հիմա այդ զրույցը ընդհանրապես փակեք, որովհետև ձեր առաջնորդը ասել է, որ ես եմ արել, դա իմ առաքելությունն է եղել, լիդերը պետք է իր վրա վերցնի պատասխանատվությունը, ես վերցրել եմ, ոչ մեկը չի կարող։ Էլի եմ ասում, դուք բոլորդ, ովքեր պաշտպանել եք ձեր առաջնորդին, ձեր ձեռքերը, բոլորի ձեռքերը արյունոտ են։ Եթե այդ առաքելությամբ է եկել, ինչու համար է հազարավոր զոհեր տվել։ Չէ, ինչու համար 2018 թվականին չի ասել։ Ես եկել եմ առաքելությամբ, որպեսզի որ Արցախը տամ Ադրբեջանին, որ Սյունիքի 1000 քառակուսի կիլոմետր տամ Ադրբեջանին, որ Շվանը տամ Ադրբեջանին։ Ինչ որ արեալների մասին են խոսում, կներեք էլի գետինը չմտնեք, ջահերը կլա, ընդերքս էլ չփչացնեք։ Այդ ինչ անկլավներ են, կարող եք ինձ բացատրեք, սովետական Ադրբեջանի իրավահաջորդությունից հրաժարվել է ժամանակակից այն Ադրբեջանը, որի հետ բանակցություններ են վարում Հայաստանի օրվա իշխանությունները, հրաժարվել է, անգամ եթե դուք նայեք 18-20 թվականի անցած դարի քարտեզը, այդտեղ անկլավ է Հայաստանը Ադրբեջանի ներսում, դա եք դուք հիմա պաշտպանում, հիշեք ձեր գործը, դուք պաշտպանում եք այսօր ձեր տունը, այդ
քաղաքականությունը, որովհետև անգամ այն դարում, անցած դարում, չէին ասում, որ ամբողջ Հայաստանը դա արևմտյան Ադրբեջան է, չէին ասում։ Իսկ հիմա ասում են, ձեր տունը դուք զավթել եք ադրբեջանցիներից, հիշեք դա, եւ այդպես է ներկայացվում բարձրագույն մակարդակներով, Ադրբեջանը աշխատում է այդ ուղղությամբ, եւ կներեք, եւ հայտարարությունը այդ նույն անձնավորություն, որ ասում է, այո, մենք էլ ենք օկուպացված տարածքներ ունեցել Ադրբեջանից եւ Ադրբեջանը Հայաստանից, Հայաստանը ինչ է օկուպացրել, կարող եք ինձ ասել, այդ ինչքան պետք է հակապետական, հակահայկական գաղափարակիր լիներ, որ ասել, որ Արցախի անկախությունը ֆեյք է, միայն ադրբեջանցիներից ամենահետամնացները դա ասում էին տարբեր հարթակներում, որտեղ ես պատիվ եմ ունեցել լինել, ինչպես հասարակական կազմակերպության ներկայացուցիչ։ Այսինքն, այն բոլոր զոհերը, որոնք որ 90-ական թվականներից մինչև 94-ը կարողացել են պատվով, փառքով թուրը դնեն պատյան, դրանք բոլորը հանցագործ են, աջեր այդ հարցը, դրա համար են դատում։ Հիմա Սասուն Միքայելյանը հանցագործ է, չէ, սպասեք, Սասուն Միքայելյանը հիմա հանցագործ է, գիտեք դատեք Նիկոլի, գիտեք, Անդրանիկ Քոչարյանը Սասուն Միքայելյանը արտահայտել է այդ կներեք քաղաքական անմեղսունակությամբ տարապող անձը միայն կարող է ասի, որ ահա այդ հեղափոխությունը ավելի կարևոր է, քան Արցախյան պատերազմը։ Ես պետք է մեկնաբանեմ Սասուն Միքայելյան։ Ոչ, ես դատապարտում եմ Սասուն Միքայելյանին։ Ու իր որևէ խոսքը ինձ համար որևէ արժեք չունի։ Որևէ։ Շատ լավ, տեսեք, Վազգեն Սաղաթելյանին կալանավորելուց առաջ իր վերջին գրառումներից մեկը նոր տեսա DJ Էդոն ԿՊ պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը, որին վերջին տարիներին առիթ չեմ ունեցել անդրադառնալու, քանի որ ի ուրախություն իրեն ինքը առավելապես զբաղված էր սեփական անձնական կյանքով եւ կարելի է ասել քաղաքականությամբ չէր զբաղվում, հավանաբար ստանալով նույն հրահանգը, ինչ մնացած ԿՊ-ականներ ուզած միացավ նախագահ Սերժ Սարգսյանի հետ մեր ոդքասթի վերաբերյալ պարտադրված կարծիքի արտահայտմանը։ Բայց ինչի՞ դա ընթերցում է։ Կեսագրություն չունեցող այս անձը Նարեկի ամբյոնից ասել է քֆուրչի խեղկատակներ, ինքը ասել է Վազգենենց մասին։ Էդո ջան, նայ ես ու Նարեկը կարող ենք լինել քֆուրչի, եթե կուզես նաև խեղկատակ, դա պետական անվտանգության սպառնալիք չէ, եւ այլն, բայց օրինակ, որ դուք այդպիսին եք եւ այդ տեղում նստած եք, դուք ձեզնից ներկայացնում եք, դուք պետական, կներեք, այսքանը որ կարդում եք, էլի եմ ասում, ցանկացած ժողովրդավարական պետության մեջ բոլոր պաշտոնատար անձինք պատրաստ են, որ իրենց հանդեպ կարող է լինել ամենածանր մեղադրանքը եւ ես ինքս դեմ եմ քֆուրին։ Ինչու՞։ Այդ ոսկեղեն հայերենում այնքան բառապաշար կա, որով կարելի է բնութագրել ամենածանր հանցագործությունները։ Ես օրինակ դա քֆուրի որևէ պահանջ չեմ զգում, ոչ էլ տիրապետում եմ ու փառք Աստծո։ Բայց կրկնում եմ, դրա համար քրեական գործ հարուցել եւ դրա համար հատուկ որսալ իրենք մնալով անպատիժ ինչ ասես ասելով թքելով եւ այլն դա կներեք բացարձակապես ոչ մի իրավական հիմք չունի սա քաղաքական կամայականություն է սա պետական մակարդակով քաղաքական ռեպրեսիաներ են եւ մենք դեռ ամեն ինչը չէ որ տեսնում ենք եւ դա ամեն ինչը չէ որ պետք է լինի այսինքն այդ ռեպրեսիաները միայն հիմա այդպես ասած արագություն են հավաքում ու մենք պետք է սպասենք որ այս իշխանությունները կշարունակեն շատ ավելի ոգևորված որովհետեւ անպատիժ մնալով իրենց ահա այն բոլորը ինչ որ դուք ցույց տվեցիք եւ դրանից ավել մնալով անպատիժ իրենք անպայման գնալու են ավելի ծանր հանցագործությունների ճանապարհով ներպետական աշխատում այսինքն այնտեղ որտեղ չի հասնում Ադրբեջանի կամ Թուրքիայի
ձեռքը անմիջապես դա իրականացվում է Հայաստանի Հանրապետության օրվա իշխանության Հիմա տեսեք, այսօր ինչ կազմակերպվեց աղոթքի նախաճաշ, մինչև այդ այսօր մամուլում էլ հրապարակումներ եղան, որ ինքը ծրագրում է, պատրաստվում է վաղաշաբաթի ընտրություններից հետո հարձակում հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, 3 սրբազանները շարունակում են փակված մնալ, երկարացվեց եւս 3 ամսով Բագրատ Սրբազանի կալանքը 3 տեղի ունեցել աղոթքի նախաճաշի ժամանակ մասնակիցները չէ կոչ են արել Հայաստանի իշխանություններին ազատ արձակել հայ առաքելական եկեղեցու կալանավորված քահանաներին էլ ինչ քննարկել երևույթների ընթացքում ԱՄՆ-ից հայ եպիսկոպոս Դանիել Ֆանդիկյանը հիշեցրել է մասնակիցներին, որ իր 3 հոգևորական եղբայրները բանտված են, այսինքն նաև այսպիսի բաներ եղել եւ խնդրեն նաև հարցը։ Ուրեմն նախ վրաս չգիտես ուրախանաս թե տխրես, վերջապես մարդիկ, որոնք կյանքում եկեղեցու դռնով չեն մտել, սկսել են մտել։ Չեն մտել մինչև անաստված են։ Ինչի մասին է խոսքը։ Բայց մի տեսեք ինչ ծանր մեղքի տակ են իրենք ընկնում, որն է դա, իրենք օգտագործում են եկեղեցին, որպես քաղաքական հավաքների և քաղաքական միջոցառումների տեղ, դա նշանակում է, դա Աստծո դեմ են դրանք փաստորեն, նրանք գնում են իրենց նպատակների համար, այսինքն Աստծո տունը օգտագործում են քաղաքական նպատակների համար, դա մեղքերից հոգևոր խորհուրդը հայտարարեց, որ կարգալույծ եղած քահանայի կողմից պատարակ մատուցել, դա բաղձություն է, դա սրբապղծություն է, եւ նրանք գնացին եւ մասնակից իշխանությունները եւ իրենց հետ գնացող բոլոր նրանք, ովքեր կրկնում եմ, եկեղեցի չեն գնացել, որովհետև անաստված են, հակաքրիստոնյա են, պատահական չի, որ ես միշտ ասում եմ, մի շփոթվեք, այս ամեն մի գրոհը կարծես թե անձանց վրա կամ զուտ եկեղեցու վրա, դա այդպես չի, սա հակաքրիստոնյական արշավ է, 21-րդ դարի առաջի պետական մակարդակով քրիստոնեության դեմ արշավ է։ Եվ դա մենք պետք է այդպես հստակեցնենք, քաղաքակիրթ աշխարհը ինչպես է արձագանքում, քաղաքակիրթ աշխարհը դուք պատկերացնեք մի հատ աղանդավորական ուժի նկատմամբ ինչ որ բան է դա անում, Հրանուշ Խարատյանի հետ մեկ-մեկ կապված եք, ձայն չի հանում, Հրանուշ Խարատյանը խղճի ազատության, իրավունքի, աղանդավորական գրած է, բարեկելական եկեղեցին դրած հիմքից պայտեցնում է։ Ես ուզում եմ վերջացնեմ իմ գոլեգաներին դիմելով։ Ակտիվ հասարակական կազմակերպություններ, որոնց հետ ես պայքարել եմ նախկինների ժամանակ, ամենաբացասական երևույթների դեմ։ Այդ ինչու չեք այսօր պայքարում։ Դուք անձանց դեմ եք պայքարում։ Ամոթ է հասարակական կազմակերպության համար, նրանց ղեկավարների համար, ամոթ է պայքարել ոչ թե երևույթի դեմ, այլ անձանց դեմ։ Ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր գումար են ստանում, չեն ստանում, ես երբևէ դրա մասին չեմ խոսել, ինչ-որ գրանտակեր, դա իմը չէ, բայց ես ձեզ եմ դիմում, ամոթ է, դուք պայքարել եք բացասական երևույթների դեմ, այդ բացասական երևույթները նույն այդ կոռուպցիան, այսօր երապատի քարապատկվել է։ Հիմա կարող եմ ասել, որ դա կեղծ եւ սուտ է եղել, իրենք ոչ թե պայքարել են բացասական երևույթների դեմ, այլ իրենք գործիք են դարձել իրականում նպատակային այսօր Հայաստանի հայ առաքելական եկեղեցու կործանման մասնակիցներ են եղել, գիտակցված կամ անգիտակցված, եթե ոչ թող ձայն անեն։ Անկեղծ մասնակցել է այդ երևույթների դեմ կոլեկտիվ այդ պայքարները։ Բայց դուք հիմա էլ եք շարունակում մասնակցել։ Ես հիմա շարունակում եմ նույն այդ երևույթների դեմ պայքարել։ Հիմա իմ խոսքս հենց վերաբերում է այդ ամենաակտիվ կազմակերպություններին, լինի դա Երևանի, լինի դա Վանաձորի, Գյումրիի, ես նրանց ուղղակի ճանաչում եմ։ Էդ ուր եք հիմա։ Այդ երևույթները հիմա ձեր մեղքն է, ձեր վիզն է արդեն այդ մեղքերը, որովհետև դուք ոչ միայն պասիվ դիրք եք գրավում։ Ես ասում եի, որ Հրանուշ Խարատյանը գոնե առնվազն պիտի ձայն հանի։ Տվյալ դեպքում դա ակտիվ լռություն է։
Եվ մասնակցությունն է, եւ աջակցությունն է, այդ լռությունը այս պարագայում աջակցություն, ես կցանկանայի, որ այդ անձինք եւ այդ կազմակերպությունները իրենց այդ եվրոպական գոլեգաների հետ հստակեցնեն Հայաստանում 10-րդ դասի ժողովուրդ չէ, որ ապրում է, ամոթ է, դա ռասիստական վերաբերմունք է մեզ, լինի դա եվրոպական կազմակերպությունների կողմից, լինի ձեր, այդ ինչ երեսով եք դուք դուրս գալիս փողոց, ձեր ակադեմիկ գործընկերները, այս առումով կրկնում եմ, համալսարանական դասախոսները, չկա հավերժ իշխանություն, ցանկացած իշխանություն փոխվում է, վերջ է լինում, եւ ահա վերջի այդ օրերին, որ այդպես հիստերիկայի մեջ ընկած համարտիկ չեն հավաքում եւ այլն, դա էլ է խոսում նրա մասին, որ հավերժ իշխանություններ չեն լինում, դուք ես գիտեմ, կարողանալու եք եւս օգտագործեք ձեր հմտությունները եւ ցանկացած Տիկին Ալավերջյան կասեն դուք չէիք լսում մենք ծիկ արեցինք մենք ծիկ արեցինք ասեցինք հայրաքիլոք եկեղեցուն օր առաջ ձեր խղճի արչեւ պատասխան տվեք եւ սկսեք պայքարել այդ գրեհիկ դրսևորումների այն երևույթների, որոնց դեմ մենք միասին պայքարել ենք։ Ինչի մասին է խոսքը։ Հիմա տեսեք, դու մենք ասենք միջազգային բան, բայց Խագեր Կարլսոնը ասեց, դատապարտեց, ասեց, որ դատապարտելի է հայ առաքելական եկեղեցուն նկատում այն ինչ որ տեղերում Հայաստանում, հիմա էլ եմ ասում, Թրամփի որդին մերժեց, ասես չեմ գալ, ես հիմա առաջարկ ունեմ։ Մի գործընկերներից մեկը մի հոդված էր գրել, շատ ճիշտ նկատառում էր, որ դուք ասում եք թող եկեղեցի սանի, եկեղեցու բանակը մենք ենք, հավատացյալ, հավատավոր ժողովուրդն է։ Հիմա գուցե մենք Տիկին Ալավերդյան, ձեր գլխավորությամբ մենք այսպես չգիտեմ, խմբագիրներ կլինենք, քաղաքական գործիչներ կլինեն, հասարակական կազմակերպություններ կան այսպիսի մեկ տասնյակից ավել հոգևորական բանը միավորներ, կազմակերպություններ, չգիտեմ, կենտրոններ, գուցե դիմենք եւ մենք ասենք, որ մենք նայեք, ուրեմն հստակեցնենք հետեւյալը։ Ես կրկնեմ Սամվել Կարապետյանի թևավոր դարձած խոսքերը։ Ես դեմ եմ այս իշխանության քաղաքականությունը, դա իմ իրավունքն է, ունենալ կարծիք ու տարածել այդ կարծիքը, ես օգտվում եմ այդ իրավունքից եւ դատապարտում եմ բոլոր այն հերհյուրանքով բոլոր գործողությունները, որոնք իրականացվում են հայ հոգևորականների հանդեպ, գտնում եմ, որ այդ արշավը ոչ թե զուտ այդ անձանց դեմ է, ոչ թե զուտ հայ առաքելական եկեղեցու դեմ է, այլ դա հակաքրիստոնեական արշավ է, որը սկսել է օրվա իշխանությունը այն պետությունում, որը առաջինը ընդունել է քրիստոնեությունը, դա պատահական չէ։ Եվ սրիկաների, տականքների կույտ ասում են սա կաթողիկոսի դեմ է, ես խնդրում եմ այդպես ասողներին ես պայքարելու եմ իմ ձևով, դա է, չէ խոսքը, ես պայքարելու եմ իմ ձևով, ես հասկանում եմ։ Սրիկաների մասին եմ ասում, որ իրենք իրենց սրիկայությունը արդարացրեն, թե ինչի 18 թվականին գնացին դավաճանների հետևից, ինչու պատերազմից հետո գնացին դավաճանի հետևից գնացին ընտրեցին իրենց սրիկատականքների մասին, որ չգնացին ընտրության, որտեղ իրենց փոխարեն չգիտեմ ով պիտի անի արդարացնեն։ Դրանց որ հիմա էլ իրենց արդարացնեն, ասում են իրենք միշտ դու գիտեք, չէ, սրիկաները եւ տականքները միշտ ունեն արդարացում, միշտ ինչ որ բան գտնում են իրենց արդարացում։ Հիմա էլ ասենք արդարացում են գտա, սա բան, ինչա, կաթողիկոսի դեմ է, ասենք ուրեմն բարոյական բանավեճերից Նիկոլը իրեն իր բացարձակապես դա միջոց է, կաթողիկոսի դեմ այս արշավը դա միջոց է հակաքրիստոնեական արշավ եւ մեծակույն անբարոյականությունը երեք սրբազաներին կալանավորված տեսնել հայ առաքելական մի քանի եկեղեցիների նկատմամբ այս արշավը տեսնել քրեական գործեր, քնչական կանչել, այս ամիջը տեսնելուց հետո ասել, որ իբրև տեսա կաթողիկոսի դեմ է։ Հաջորդ թեման Տիկին Ալավերդյանը շտապում է, ես երկու թեմակա շատ արագ անցնենք։ Բաքվում ընթացող շինծու դատավարությունը մոտենում է ավարտին, դատախազը պահանջել է Արայիկ Հարությունյանի ծնա։ Արայիկ Հարությունյան, Լևոն Մնացականյան, Դավիթ Մանուկյան, Դավիթ Իշխանյան, Դավիթ Բաբայան, Արկադի ծնա են պահանջել, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, Մադադ Բաբայան, Մելիքսետ Փաշայան, Գարիկ Մարտիրոսյան, Դավիթ Ալավերդյան, Լևոն Բալայան,
20 տարի, 18 տարի, Վասիլի Բեգլարյան 16 տարի, Գուրգեն Ստեփանյան, Էրիկ Ղազարյան 16 տարի, ըստ էության նորից ցմահ են կրկնում եմ, դա նույն ձևը այն, որտեղ չի հասնում Ադրբեջանի ձեռքը, անում է այս օրվա իշխանությունը Հայաստանում։ Շատ լավ, հաջորդ թեման։ Ադրբեջանն ու Թուրքիան չեն կարող դատապարտել ու դատել ոչ Սամվել Կարապետյանին, ոչ Բագրատ Սրբազանին, ոչ Միքայել Սրբազանին, իրենց ձեռքը պարզապես չի հասնում, որտեղ չի հասնում իրենց ձեռքը, անմիջապես մտնում է գործի մեջ օրվա իշխանությունը, եւ ես էլի եմ կրկնում, օրվա իշխանությունը սպասարկում է թուրք-ադրբեջանական հայերի հանդեպ ցեղասպանական քաղաքականություն։ Կիրակի օրը տեղի ունենալու ընտրություն, նաև ես հիմա կփոխանցեմ Սրբազանի խոսքը, Միքայել Սրբազանի խոսքը։ Իսեր մեր հայրենիքի ազատագրության, վաղաշաբաթում ձեր վճռական մերժումը արտահայտեք արկա խունտային, Միքայել Սրբազան։ Ընդդիմադիր ցանկացած ուժին տվեք ձեր քվեն, ի պատիվ հոգևոր վերածնունդ ապահովող վաղաշաբաթի, ասված է Սրբազանի ուղերձում։ Ինչ կավելացնեք, նաև ձեր կոչը նաև։ Ես էլի եմ ասում, իմ կոչը եղել ու մնացել է նույնը։ Դու մի ասա, դա ֆրանսիական ինչ-որ մի արտահայտություն է։ Ազնիվ եղեք ինքներդ ձեզ հետ։ Դուք կտեսնեք ոնց է աշխարհը փոխվելու։ Ազնիվ եղեք ինքներդ ձեզ հետ։ Ձեր խիղճի առջև եղեք արդար։ Հերիք է դուք ինքնախապեյությամբ զբաղվեք, քիչ է, դեռ ուրիշներին էլ խաբեք։ Եվ հաց եմ բերել, գիտեք, որ 2 ամիս շարունակ ասում ես խաղաղություն եմ բերել, ճանապարհները բացել եմ, թուրքերը մեզ հաց են տալիս, տեսեք 30 տարի շարունակ ամեն տարի 100 միլիոն դոլարի մենք միայն հաց ենք բերել Արցախից։ Դուք գումարի տեսեք թե ինչ ահռելի, դուք շնորհակալություն։ Եվ դրա հետո սպասեք Ղազախստանից, Վրաստանով ինչ որ մի փոքր տարածք Ադրբեջանով մտնում է, դա ապացույց է, որ Ադրբեջանն է շրջափակել Հայաստանին։ Հայաստանը չէ, որ շրջափակել է Ադրբեջանին։ Այն, որ հիմա Ադրբեջանը թույլ է տալիս ինչ որ մի քանի կիլոմետրով անցնեն, կամ դրանից առաջ Ռուսաստանը ասեց 22 թվականին են համաձայնեցրել Ղազախստանից այդ ծորենը ստալ։ Մինչև այդ սոված էիք, ինչ հաց էիք ուտում։ Ասում էին Արցախը տանք լավ ապրենք, ինչ էին ասում։ 100 միլիոն այդ հացը։ Այդ որ ավելի էժանացել է, հացը էժանացել է, որ բերել է էժանացել է մի քանի կիլոմետր շահել են։ Հացը էժանացել է, որ դուք այդքան իրար հետևից նույն բանն եք կրկնում։ Չի կարելի, մի քիչ կրկնում եմ, ազնիվ եղեք ինքներդ ձեզ հետ, ուրիշ բան չունեմ ասելու։ Ուրեմն խաղաղությունը այն է, որ Հայաստան գնացք է մտել Ադրբեջանի տարածքով ու բերել է ծորեն։ Այդ ծորենի մի մասը Նիկոլի խոսքերն եմ ասում, կարող էր հավերին տալ, հայտարարել է Փաշինյանը։ Ես էլի եմ ասում, ես չեմ մեկնաբանում այդ քաղաքական անմեղսունակության տարեր պարունակող քիչ է, դեռ հակապետական տարեր պարունակող։ Ուրեմն Արցախից հրաժարվել եք եւ նրա այդ Արցախից բերած ծորենից հրաժարվել եք, որ հիմա պարծենակ, որ դուք բերում եք Ղազախստանի ծորեն Ադրբեջանով եւ չեք հրաժարվելու Ռուսաստանից բերվող ծորենից, դե չի կարելի, անասնակերի բաներ եւ Աննա Հակոբյանը ցավակցել, կարեկցել, զորակցել է Սամվել Կարապետյանի կնոջը։ Գիտեք, երբ որ դուք ասում եք Աննա Հակոբյան, ես հիշեցնեմ ամենաբարձր իր կարգավիճակը՝ Մուրազով սիրած կին։ Ոչ առաջի տիկին է, ոչ երկրորդն է, ոչ 10-րորդը։ Դա ամենաբարձր իր կարգավիճակը Մուրազով սիրած կին։ Վերջ։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մենք պետք է ընկալենք տիկին այդ տիկնոջը, ինչպես վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից Մուրազով սիրած կին։ Վերջ։ Դե նա չի կարող պաշտոնապես որևէ Միքայելյանի, որովհետև այդքան խոսելով պետականության մասին, անգամ այս 7 տարիների ընթացքում նրանք այդպես էլ պետությունը չհարգեցին եւ չկարգավորեցին պետական մակարդակով իրենց հարաբերությունները։ Այսքան բան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։